Ամեն անգամ, երբ որ մենք տեսնում ենք այս աշխարհի վիճակը, մենք համոզված ենք, որ եթե Աստված չլինի, մենք ոչ մի բան չենք կարողանա անենք, հետո ինչ որ հավատում ենք, հետո ինչ որ ժամանակին մկրտվել ենք, հետո ինչ որ մենք երկար տարիներ, շատերս երկար տարիներ հավատքի մեջ գտնվելով եկեղեցի են գալի, Աստծո խոսք են լսում, դա ոչ մի նշանակություն չունի և մեզ դա ոչ մի բան չի տա, եթե Աստծո առաջնորդությունը չունենանք։ Եթե Աստված մեր մեջ չգործի ու մեզ չտանի դեպի այնտեղ, որտեղ որ հավիտենական ուրախություն է, ու դուք լավ գիտեք, որ այդ հավիտենականության ճանապարհը նեղ է, դժվարությունները շատ կա, բայց երանելությունը, որովհետև երբ որ այս ամեն ինչը կվերջանա և մենք կմտնենք երկնքի արքայությունը, այն ժամանակ այնտեղից կսկսվի այն երանելի ժամանակը, որն չի վերջանա երբեք։ Այսօր այստեղ այս աշխարհի մեջ է նեղություններ կեղմի։ Աստծո խոսքը մեզ հիշեցնում է, եւ դա բնական է, որ մեզ բոլորիս համար պետք է ուշադրության կենտրոնը լինի։ Քանի որ նեղությունը միայն նա չի, որ հիվանդություններ եւ դժվարություններ կա մեր կյանքի մեջ, նեղությունը շատ անգամ լինում է նաեւ այն դեպքում, երբ որ մենք ձգտում ենք Աստծո ուզած ձևով ապրել։ Մենք աշխարհի մեջ ենք ապրում, աշխարհը լրիվ հակառակ է գնում, երբ որ մենք սկսում ենք Աստծո ուզած ձևով գնալ, մենք պետք է ջանք անենք և այդ ջանքի հետ միասին պետք է գիտենանք, որ մեր դեմը պետք է խոսակցություններ եղնի, որ բնական է դուրեկան չի ոչ մեկի համար, բայց միևնույն ժամանակ մենք պետք է համբերենք, որովհետև մեր Տեր Իսուս Քրիստոսը այստեղ լինելով ամեն ինչ արեց, որպեսզի այն ծրագիրը, որ Աստված դրել էր իր վրա, կատարի, ու դու գիտեք շատ հիանալի ձևով նա կատարեց, վերջի վերջով նա խաչապայտի վրա մեռավ, որպեսզի մեզ բոլորիս համար հավիտենական։ Անցյալ կիրակերը մենք խոսում ենք մի շատ կարևոր գաղափարի մասին, որն որ շատ ժողովրդի համար և մինչև անգամ ցավոք ստին հավատացյալ մարդկանց համար էլ դա ոչ մի բան չի նշանակություն չունի, այդ գաղափարը դժգոհ սիրտն է։ Երբ որ մարդը դժգոհ է իր կյանքից և իր ամեն ինչից, ինչը որ կա, և այդ դժգոհությունը շատ անգամ ոչ միայն տարածում է մարդկանց մեջ, այլ նաև դեպի Աստված է ուղղում, տրտունջ, բողոք, և այս ամեն ինչի մեջ ցավոք ստին մարդկային այս ցավալի վիճակը բացահայտորեն երևում, որ մենք պետք է, սիրելի քույր եղբայրներ, հիշենք, որ դժգոհությունը դա մեղք է։ Երբ որ մարդը շնորհակալության սիրտ չունի, որովհետև մենք քիչ հետո բաներ կխոսանք, որտեղ որ պարզ երևում է, թե ինչի համար պետք է մենք Աստծուն շնորհակալություն հայտնենք, այդ դեպքում մենք դժգոհ սիրտ ունենալով մեղք մեղքի մեջ ենք գտնվում, և բնական է, դուք լավ գիտեք, որ մեղքի մեջ գտնվող մարդը ուր է գնում։ Դրա համար քննելով մեր անձը, ես ուզում եմ մի անգամ էլ հիշել այն տեղը, ինչ որ անցյալ կիրակերը կարդացինք, որպեսզի հետո շարունակությունը մենք կարողանանք հասկանանք ինչքանով կարևոր է, որ մարդը ունենա գողնակ սիրտ։ Առաջի Տիմոթեոս 6-րդ գլուխ 6-ից 10 համարներն եմ ուզում կարդալ։ Պերվայ Տիմոթեոսը 6-ա գլավա 6-ով ու 10-ի սիխի։ Բայց մեծ շահավաճառություն է իրավ աստվածապաշտությունը բավականության հետ միասին, որովհետև ոչինչ չենք բերել այս աշխարհը, և հայտնի է, որ ոչինչ էլ չենք կարող դուրս տանել, բայց եթե կերակուր և հագուստ ունենք, նրանցով բավականանանք, իսկ նրանք, որ կամենում են հարստանալ, փորձության է որոգայթի և շատ անմիտ վնասակար ցանկությունների մեջ են ընկնում, որ ընկղվում են մարդկային սատակումի և կորուստի մեջ, որովհետև արծաթասիրությունը ամեն չարիքների արմատն է, որին մի քանիսը անձնատուր լինելով հավատքից մոլորվեցան և իրենց անձերը շատ ցավերով խոցեցին։ Հիշում եք, դրա մասին մենք խոսացինք, մի քանի կետեր ասացինք, ես եթե ինչ-որ մեկը չի լսել, այն բավարարությունը, բավականությունը, որ մեզ օգնում է, որպեսզի մենք մեր դժգոհ սրտից ազատվելով շնորհակալության սիրտ ունենանք, հիշելով, որ շատ կարևոր է, սիրելի քույր եղբայր, որպեսզի մարդը գիտենա, որ եթե իրականում աստվածապաշտություն չկա մարդու մեջ, ինչպես ռուսերեն ասում են «բլագագավենիե», կամ մենք պետք է հիշենք մի շատ կարևոր բան, մենք չենք կարողանա շնորհակալության սիրտ ունենալ ու ամեն անգամ դժգոհության մեջ կլինենք։ Շատ կարևոր է, որպեսզի մեր կյանքի մեջ լինի աստվածպաշտություն, իրական աստվածպաշտություն, որն որ մեզ հնարավորություն է տալի, որ մենք կարողանանք հասկանանք, որ
ինչ-էլ որ անենք այս կյանքի մեջ, մի օր մեզանից յուրականչյուրը, ովքեր որ այստեղ են գտնում, ովքեր որ մեզ լսում են համացանցի միջոցով, ովքեր որ ընդհանրապես ապրում են այս աշխարհի երեսին, բոլորը առանց բացառության պետք է կանգնեն Աստծո առաջը, պատասխան տալու իրենց կյանքում կատարած բոլոր չար և բարի գործերի համար։ Առանձնապես, երբ որ հավատացյալների մասին է խոսքը, ուզում եմ հիշեցնել անցյալ կիրագրվող ևս մի տեղ, որն որ 2 Կորինթացոց 5-րդ գլխի 17-րդ համարում է գրված. Տարուեք Կորինթոսում 5-ի գլավա 10-ի սիխ. Որտեղ մենք ամենքս պետք է հայտնի լինենք Քրիստոսի ատյանի առաջին, որ ամեն մեկը ընդունի իր մարմնովը ինչ որ գործեց, թե բարին և թե չարը։ Մենք ամենքս, ստեղ չկա բացառություն, ինչպիսի դու հավատացյալ են լինես, ինչպիսի վիճակի մեջ, ինչպես հաստատված լինես, մենք բոլորս պետք է կանգնենք Աստծո առաջը, մեր Տեր Հիսուս Քրիստոսի առաջը։ Հարցը նրանում չի, Տերը մեզ կուղարկի դժոխք, թե չէ, հարցը նրանում է, որ մենք պետք է պատասխան տանք մեր չար և բարի գործերի համար, և ինչքան երանելի է մարդը, որի կյանքի մեջ չարը շատ քիչ է, ինչքան երանելի են մարդը, որն որ կարող է համոզված ասել, որ ես չնայած որ չեմ կարող 100%-անոց ասեմ, որ ես կատարյալ մարդ եմ, բայց իմ կյանքի մեջ չարը շատ քիչ է։ Շատ կարևոր է, սիրելի քուրի եղբայրներ, որպեսզի մենք գիտենանք, քանի որ մարդու մեղավոր բնությունը, բնության համեմատ նրա աչքը երբեք չի կշտանում, մարդը միշտ պետք է հասկանա, որ ինքը մեծ ջանք պետք է անի, աղոթքների մեջ խնդրի միշտ Աստվածանից, որ Աստված նրան ուշտ է, որ ինքը կարողանա իրական Աստվածապաշտությունով առաջնորդվելով կարողանա Աստծո կողմը լինել և ընդդեմ կանգնել չարի ամեն գործողություններում։ Գիտեք, շատ անգամ լինում է, երբ որ մարդը դժգոհ է ոչ միայն այն բանի ժամանակ, երբ որ ինքը ոչինչ չունի, շատ անգամ մարդիկ դժգոհ են, երբ որ շատ բան ունեն։ Եվ գիտեք, երբ որ մենք տեսնում ենք Աստծո խոսքի մեջ մի տեղ եմ ուզում ձեզ կարդալ, Եզեկիա մարգարության մեջ, հետաքրքիր տեղ է, 16-րդ գլխի 49-ից 50 համարներում, տեսեք Աստծո խոսքը, Աստված իր մարգարեի միջոցով ինչպես է ներկայացնում, ուրեմն Եզեկիա 16-րդ գլուխ 49-50, Պրարոչեստ Եզեկիա 16-ի գլավա 49-50 սիխի, ընդրում եմ ուշադիր լսեցեք, ասա էր քո քույր Սոդոմի անանությունը, հպարտություն, հացի կշտություն և անհոգի հանգստություն ուներ նա և իր աղջիկները և խեղճի ու աղկատի ձերքը չեր ուժողացնում և նրանք հպարտացած և պղծությունների արին իմ առաջին և նրանց վերացրի հենց որ տեսա։ Դու գիտեք, որ Աստծո խոսքի մեջ մի այսպեսի դժբախտություն եղավ, այսպեսի տրագեդիա եղավ, երբ որ 2 մեծ քաղաք քանդվեց, Սոդոմը և Գոմորը։ Ու այս 2 քաղաքները, դուք գիտեք, որ ոչ քանդվեց մեղքի պատճառով, բայց տեսեք, երբ որ Ղովտը ու Աբրահամը ջոգում էին ու պետք է գնային մեկը մի կողմը, մյուս կողմը, հիշում եք, երբ որ Ղովտը ընտրեց Սոդոմն ու Գոմորը, այնտեղ Աստծո խոսքը գրված է, որ այնտեղ ամեն ինչ օրշնված էր, ամեն ինչ լավ էր, հողն էլ, ամեն ինչն էլ, ու Աստված իրականում օրշնել էր այդ տեղը, բայց ցավոք սրտին մարդիկ գնահատական չունեին Աստծո առաջ օրշնությունը, ինչպես ցավալի է այսօրվա վիճակը, որ մարդիկ այնտեղ մեղքի մեջ էին գտնում, այն սարսափելի մեղքը, որ Աստված ասում է, որ այդ մեղքի ձեզ գարշում եմ, և դուք լավ գիտեք, ինչ կատարվեց այդ 2 քաղաքներին։ Մենք պետք է հիշենք մի կարևոր բան, մեր կյանքի մեջ մեր դժգոհությունը ոչ միայն տրտունջով և բողոքով է բացահայտվում, այլ այն բանով, որ շատ անգամ մարդիկ ասում են, այն ինչքան պետք է ես ունեմ, որ ուրիշներին էլ օգտակար լինեմ, բայց մենք, սիրելի քույր եղբայրներ, Աստվածանից ստանում ենք այն, ինչ որ Աստված մեզի տալիս է, որպեսզի մենք կարողանանք ոչ միայն մեր կյանքով բավարարել, այլ ինչ որ միջապով նաև օգտակար լինել մեր շուրջը գտնվող մարդկանց, առանձնապես նրանք, ովքեր որ դժվարության մեջ են գտնվում, այստեղ հիշում եք, մենք կարդացինք, որ ասում է, մարդիկ, որոնք որ այնտեղ լրիվ լավ վիճակի մեջ էին գտնվում, իրանք էլ ուրենց աղջիկեք այդպես է գրված, միևնույն ժամանակ նրանք անտեսում էին այն բոլոր աղքատներին և դժվարության մեջ գտնվող մարդկանց, ու իրանք իրանց կյանքով ապրելով ընկնում էին այնպիսի ցավալի վիճակի մեջ, ու դուք գիտեք, որ այդ ամենի մեջ
Աստված ինչ արեց այդ քաղաքները, վերացրեց ու մենք գիտենք որ այսօր երբ որ մարդը ապրում է իր կյանքի մեջ ու դժգոհ սիրտ ունի, ամեն անգամ տրտընջով ու բողոքով է ներկայացնում Աստծո առաջը, չնայած որ կարող է պատահի ինքը այնպիսի ցավալի վիճակի մեջ չի, ինչպիսին որ շատ ուրիշները, բայց միևնույն դեպքում մենք պետք է հիշենք, որ մի օր պետք է Աստծո առաջ կանգնենք, և Աստված պետք է մեզանից պատասխան պահանջի այն բոլոր օրշնությունների դեմ, որոնք ինքը տալիս էր մեզի ու մենք դրան չենք գնահատում։ Գիտեք, Աստված ոչ միայն մեզ տալիս է այն բարեքները, Աստված տալիս է նաև իր սերը, իր այն ուրախությունը, որ կիսում է մեզ հետ միասին, ու դուք լավ գիտեք, որ պետք է կիսի նաև հավիտենականության մեջ։ Մի տեղ եմ ուզում ձեզ համար կարդալ, ու այդ տեղը մեզ համար կեղնի հաստատված մեր այսօրվա ծառայության համար վիճակ, որպեսզի մենք կարողանանք քննել մեր անձը, քանի որ ինչպես ժամանակին հրեաները, այնպես էլ մենք շատ անգամ կարող ենք բողոքող ու տրտընջող եղնել Աստծո տվածների համար, չգնահատելով այն կարևորին, ինչը որ Աստված ամենագլխավորը տվել է, ինչպես նաև հրեաներին։ Մի անգամ YouTube-ում մի այդպես քարոզ լսեցի, շատ ուժեղ քարոզ էր, և այստեղից ուզում եմ մի տեղ կարդալ, նայեք Մաղաքիայի մարգարեության մեջ առաջի գլխի երկրորդ երրորդ համարները ինչպես է ներկայացնում։ Մալախիա, 1-ը գլավա, 2-ը 3-ը ստիխի։ Ես ձեզ սիրում եմ, ասում է Տերը, իսկ դուք ասում եք, ինչով ես սիրում մեզ, ինչով ես սիրել մեզ, կներեք, միթե Եսավը եղբայրը չէ Հակոբին, ասում է Տերը, և ես Հակոբին եմ սիրել։ Այսքանը, ինչ որ կա, մենք Աստված տվեց մեզի այս կարևոր գաղափարները, ու նայեք հետաքրքիրը ինչումն է կայանում։ Հետաքրքիրը նանում է կայանում, որ երբ որ մարդը դժգոհ սիրտ ունի, և ինքը ապրում է այս կյանքի մեջ ամեն անգամ բողոքելով, որ իր կյանքը այնպես չի, ինչպես որ ինքը ուզում է, որովհետև մենք համոզված ենք, որ ամեն մեկը կուզենք, արդեն ծրագրել ենք մեր կյանքը, որ մենք կուզենք, որ այսպիսի կյանք ունենայինք, բայց ցավոք սրտին ամեն մեկի ծրագրած կյանքը չի համապատասխանում Աստծո ծրագրին, առանձնապես սիրելի քույր եղբայրներ հավատացյալների կյանքում։ Հավատացյալը նույնպես ուզում է լավ ապրել, հավատացյալը ուզում է ամեն ինչ ունենալ, հավատացյալը ուզում է, որ ամեն ինչից վայելել, բայց Աստված շատ անգամ թույլ չի տալի, և գիտեք, երբ որ մենք ապրում ենք այս ֆիզիկական աշխարհում, որն որ մենք տեսնում ենք, մեր աչքերը տեսնում են, թե մեր շուրջը գտնվող մարդիկ ինչ վիճակի մեջ են գտնում, ու առանձնապես այն ձևի մարդիկ, որոնք որ ապրում են անօրեն կյանքով, բնական է գալիս է մարդու մեջ դժգոհ սիրտ, դժգոհ սիրտ, որ ասում է, ով Տեր, ես քեզ համար կյանքս չեմ խնայում, ամեն ձևով ձգտում եմ այս կյանքի մեջ քո ուզած կյանքով ապրել, ամեն ձևով ձգտում եմ, որպեսի անել այնպես, ինչպես որ դու ես ուզում, և դու ինձ չես տալի այն, ինչ որ ես եմ ուզում։ Գիտեք, երբ որ այն ժամանակ Աստված հայտարարեց հրեա ժողովրդին, ես ձեզ սիրում եմ, իրականում Աստծո սերը բնական է, որ մեծ էր, քանի որ դուք լավ գիտեք, որ հրեա ժողովուրդը, ովքեր որ հին ուխտը ուսումնասիրել է ու կարդացել է, ինքը տեսնում է, թե հրեա ժողովուրդը ինչքան ապերախ ժողովուրդ էին Աստծո առած գործողությունների վրա։ Աստված ամեն ինչ անում էր, ընտրեց մի ժողովուրդ, ամբողջ այդ ազգերի մեջ մի ժողովուրդ ընտրեց, իր ժողովուրդը դարձրեց ու ինքը օրշնեց այդ ժողովրդին ու առաջնորդեց, ու ինքը տվեց այն հնարավորությունը, որ այդ ժողովուրդը ամբողջ երկրագնդի վրա լույս և աղ լինի, բայց փոխանակ դուք գիտեք, լույս և աղ լինելը, հրեաները շուտ-շուտ մեղքի մեջ էին ընկնում ու հեռանում էին Աստվածանին, բայց Աստված իր մեծ սիրո համեմատ ինքը միևնույն է, օգնում էր այդ ժողովրդին, և չնայած շատ անգամ պատժում էր, բայց միևնույն ժամանակ մինչև առայսօր, չնայած որ դուք գիտեք, որ հրեա ժողովրդի մեծամասնությունը Աստվածանից հեռացել են, չընդունեցին Հիսուս Քրիստոսին, ավելին կասեմ, ոչ թե միայն չընդունեցին, այլ նաև նրանք խաչեցին, նրան սպանեցին, ինչպես մի հանցագործին, միևնույն է Աստված հրեա ժողովրդին դեն չի կծել, նա էլի ունի ծրագիր հրեա ժողովրդին, հրեա ժողովրդը շարունակում է մնալ Աստծո ժողովուրդը, բայց միևնույն ժամանակ, երբ որ Աստված հիշեցնում է, որ ինքը սիրում է,
Ինքը ոչ միայն հիշեցնում է, որ ես սիրում եմ խոսքով, մենք մարդիկ ենք, շատ անգամ մենք սիրում ենք խոսքով մարդկանց ասել, ես քեզ սիրում եմ, բայց իրականում գործով մենք սիրում ենք, թե չէ, մեկս մեկիս, սա ցույց է տալի մեր կյանքին, կյանքը, եւ Աստված բացահայտորեն ցույց է տալի, որ ինքը իրականում սիրում է հրեաս ժողովրդին։ Նայեք, երկրորդ օրինաց 7-րդ գլխի 7-ից 8 համարներում ինչպես է ներկայացված, ինչպես է ներկայացնում Աստված այս կարևոր գաղափարը։ Վտարազակոնի 7-ը գլավա 7-ի 8-ի սիխի։ Ոչ թե ձեր ամեն ազգերի շատ լինելու համար Եհովան ձեզ սիրեց եւ ձեզ ընտրեց, որտեղ դուք ամեն ազգերից քիչ էիք, այլ Եհովան ձեզ սիրելու համար եւ ձեր հայրերին առած երդումի պահելու համար Եհովան ձեզ զորավոր ձեռքով ծառայություն տանիցը հանեց, եգիպտացիների փարավոն թագավորի ձեռքից ազատեց։ Գիտեք, ինչպես մենք, այնպես էլ հրեաները շատ լավ գիտեն իրենց պատմությունը։ Հրեաները գիտեին, որ իրանք ժամանակին Եգիպտոս անցնելով դարձել են եգիպտացիների ստրուկները, ռաբի, ու այնտեղ ապրում են շատ վատ վիճակի մեջ։ Ու Աստված հետաքրքիր ձևով նրանց դուրս բերեց այնտեղ, նրանք իրենք իրենցով ոչ մի անգամ չէին կարողանա դուրս գալ, բայց նայեք, երբ որ Աստված այդ դուրս բերեց նրանց եւ նրանց հնարավորություն տվեց, որպեսզի նրանք դուրս գան այնտեղից, մեզ հնարավորություն է տալու հասկանալու, որ ոչ թե հրեաների լավ լինելու համար, այլ ինքը սիրելով այդ ազգը ու սիրելով յուրաքանչյուր մարդուն, ինքը նայեց հրեաների վիճակը եւ ըստ նրանց վիճակի նրանց ուզեցավ, որպեսզի ազատի այդ վիճակից։ Ելից 3-րդ գլուխ 7-ից 8 համարները։ Ինչի եմ սա ուզում կարդալ, որովհետեւ մենք գիտենք, որ երբ որ Աստված Եգիպտոսից դուրս բերեց հրեաս ժողովրդին, ինքը չասեց, հիմի դավայ, ոնց ուզում եք գնացեք ապրեք։ Չէ, ինքը վերցրեց եւ նրանց տեղավորեց մի երկիր, որտեղ որ ինչպես ինքն է ասում, կաթ եւ մեղր էր բխում։ Տեսեք ինչ է ասում Ելից 3-րդ գլուխ 7-ից 8 համարները։ Իսխոտ 3-րդ գլավա 7-ի 8-ի սիխի։ Եվ Եհովան ասեց. Իրավ տեսա իմ ժողովրդի չարչարանքը, որ Եգիպտոսումն է, եւ գործավարների պատճառով նրանց աղաղակը լսեցի, որտեղ նրանց նեղությունները իմացա, եւ իչա նրանց եգիպտացիների ձեռքից ազատելու, եւ նրանց այն երկիրից մեկ լավ ու լայնացակ երկիր, մի կաթ ու մեղր բխող երկիր քանանացիների եւ քետացիների եւ ամորացիների եւ հերեզացիների եւ խեվատացիների եւ եբուսացիների տեղը հանելու։ Հետաքրքիր է, չէ՞, Աստված մի հրաշ գործեց, ոչ թե դուրս բերեց, որ հրեաները ընդհանրապես չէին կարողանա, այլ նրանց տեղավորեց մի երկիր, որտեղ որ ուրիշներն էին աշխատել, ուրիշներն էին ստեղծել, ուրիշները ցանել էին, սարքել էին տները, ու նրանք գնացին պատրաստի տեղը։ Ու երբ որ Աստված ասում է, ես ձեզ սիրում եմ, տեսեք ինչպիսի պատասխան է գալի հրեաների կողմից։ Մաղախիայի առաջի գլուխ 2-րդ համարը։ Վերադառնանք այդ կարևոր գաղափարին։ Մալախիա 1-րդ գլավ 3-րդ սիղ։ Ես ձեզ սիրել եմ, ասում է Տերը։ Ու տեսեք պատասխանը ինչպեսի։ Ինչով ես սիրել մեզ։ Ծանոթ խոսքեր են։ Շատ անգամ, երբ որ ամուսինների մեջ, ծնող երեխաների մեջ, երբ որ կա այսպիսի մի բան, որ երբ որ ասում են, ես քեզ սիրում եմ, ինչպիսի պատասխան է, ո՞նց ես դու ինձ սիրում, ի՞նչ ես արա ինձ համար, առանձնապես երեխաները իրան ծնողներին, երբ որ ասում են, մամա, պապա, դու ի՞նչ ես արա ինձ, այդտես այն են իմ ընկերս, մեքենա ունի, լավ տուն ունի, ես իմ էլի ի՞նչ ունի, իսկ դու ի՞նչ ես տվել ինձ։ Երբ որ մարդը ծնողա դառնում ինքը, նոր հասկանում է, թե ինչն է նշանակություն ունի սերը, սերը մեքենաների ու տների մեջ չի, սերը այն բանի մեջ է, որ մարդը 9 ամիս մայրը իր արգանդի մեջ պահեց այդ երեխային, հետո էլ անկում գիշերներ հայր, մայրը իր անցկացրեցին այդ երեխային, մեծացրեցին, միայն այն ինչել որ ծնողները անում են, արդեն բավական է, որ մարդը կարողանա հասկանալ, որ իրականում ծնողը սիրում է իր երեխային, եւ իրականում ամուսինները իրար սիրում են, երբ որ իրանց իրար համար են ապրում, ոչ թե իրար հետ են ապրում, այլ իրար համար, ամեն ձևով ձգտելով։ Կարող է պատահի, մարդը չի կարող իր կնոջը բավարարել այն բոլոր քմաճույքները, ինչել որ նա ուզում է, բայց միևնույն ժամանակ նա կարող է ամեն ինչ տալ, այն ինչել որ կարևոր է։
Ես լսել եմ շատ հարուստ կանացից, ինչպես իրանք ասել են, երանի թե իմ մարդը աղքատ լիներ, մի քիչ չունևոր լիներ, բայց միևնույն ժամանակ ունենար այն սերն ու քաղցությունը իմ հանդեպ ու ոչ թե ամեն անգամ դավաճաներ ինձ։ Շատ անգամ մենք չենք հասկանում իրական գաղափարը, գիտեք, երբ որ դժվարության մեջ է ընկնում մարդը, մարդկային բնությունը ինչպես է, ոնց որ ասում են, ներկայացնում սիրո պատասխանը, ինչպես է պատկերացնում սիրո պատասխանը, շատ անգամ ֆիզիկականով, հրեաները այն ժամանակ, երբ որ Մաղաքյան ասում էր, հրեաները գտնում էին գերության մեջ, Բաբիլոնի գերության մեջ, դու գիտեք շատ սարսափելի վիճակ էր այնտեղ, և երբ որ նոր վերադարձել էին գերությունից ու դժվարության մեջ էին գտնվում, Աստված սկսեց խոսալ հրեա ժողովրդի հետ, և ժողովրդին հիշեցրեց, որ ինքը սիրում է, այն որ իրանց ուղարկեց գերության մեջ, հետո էլ վերադարձեց, սա սիրո նշան է, որովհետև երբ որ Աստված հնարավորություն է տալի մարդուն հասկանալու, որ այս ֆիզիկական կյանքի մեջ ինքը ամեն ինչ անում է, որպեսզի մարդը չկորչիալ հավիտենական կյանք ունենա, շատ անգամ մենք ինչպես ենք նայում Աստծո տվածին, վերևից եթե ինքը մեզի շատ փող տվեց, առողջություն տվեց, այն վաղ փառք Աստծո, եթե չի տալի ոչ փող, ոչ առողջություն, ո՞նց տամ փառք Աստծո։ Հրեաները այդպես էին մտածում, և մենք շատ անգամ մտածում ենք, բա մենք խոմ հրեաներ չենք, մենք այսօր ուրիշ ձևով ենք նայում, իրականում սիրելի քույրեղբայր, արի քննի, ես քննեմ իմ անձը, դու էլ քո անձը, ինչքանով գողունակ սիրտ ունենք այսօրվա մեր վիճակի համեմատ։ Չնայած որ մենք կարող ենք տեսնենք ուրիշների վիճակը, որ իրանք ավելի լավ են ապրում այս կյանքի մեջ, ինչքանով գողունակ սիրտ ունենք մենք այս կյանքի մեջ, ինչքանով մենք հասկանում ենք, որ Աստված ինչ է արել մեզ համար։ Գիտեք, երբ որ մենք հիշում ենք այսօր, մենք հիշելու ենք մեր Հիսուս Քրիստոսի մահը այս առանձնահատուկ ձևով, երբ որ մենք հացի և գինու միջոցով, հաղորդության սեղանի ծառայության միջոցով մենք հիշում ենք մեր Հիսուս Քրիստոսի մահը, մենք պետք է հիշենք ոչ թե ուղղակի ինչ-որ մի հայտնի մարդու մահը, որ կատարվել է ժամանակին, ու դու գիտեք, բազմաթիվ այդպիսի մարդիկ, հայտնի մարդիկ են մեռել, մենք պետք է հիշենք մի անձնավորության մահը, որ մեր տեղը մեռավ։ Ոչ մի մարդ, ինչպիսի լավ մարդ էր ապրել այս կյանքի մեջ, ոչ ոքի տեղը չի մեռել, ամենքը իր տեղն է մեռել, բայց մի մարդ կար ամբողջ երկրագնդով, ամբողջ մատկության պատմության մեջ, որն որ մահացավ ոչ թե դրա համար, որ ինքն էր մեռնելու արժանի, այլ որպեսզի մենք էինք մեռնելու արժանի, և նա մեր տեղը մեռավ։ Այսպես հայկական խոսքը, փոխարինական մահ, ռուսերեն ասում են «Զամիսիտին նայեց սմերթ», Աստված հիշեցնում է մեզի, որ այն խաչը, խաչի վրա, որտեղ որ Հիսուսը մեռավ, մենք պետք է մեռնենք այնտեղ։ Ու Աստված ինչքան մեծ գին տվեց, որպեսզի մենք, սիրելի քույրեղբայրներ, սիրելի բարեկամներ, մենք կարողանանք հավիտենական ուրախություն ունենալ։ Միայն նրա համար, որ Հիսուսը մեր տեղը մեռնելով մեզ տվեց հավիտենական կյանք մտնելու հնարավորություն։ Ռոմեացուց 5-րդ գլուխ 8-րդ համարը մեզ պարզ ձևով բացատրում է։ Ռիմլենն 5-րդ գլավա 8-րդ սիրտ, բայց Աստված հայտնեց իր սերը դեպի մեզ, որ երբ որ մենք դեռ մեղավոր էինք, Քրիստոս մեզ համար մեռավ։ Սա գիտեք ինչ է նշանակում, սա նշանակում է, որ Քրիստոս մեռավ ոչ թե լավ մարդկանց համար, ոչ թե նրանց համար, ովքեր որ աստվածապաշտ են, Քրիստոս մեռավ այն մարդկանց համար, որոնք որ Աստծուն թշնամի էին։ Ու ես համոզված եմ, որ եթե մենք անկեղծ լինենք մեր անձի հանդեպ, բոլորս էլ այստեղ գտնվողներս, կապ չունի, եկեղեցում ենք մեծացել, թե հետո ենք աշխարհից եկել, մենք բոլորս էլ Աստծուն թշնամի ենք, մենք Աստծուն բանի տեղ չենք դնում, այսպես ասած, այն նրա տեղը չենք դնում, որ իրականում պետք է դնենք, ապրում ենք մեր կյանքով, ուտում ենք, խմում ենք Աստծո տվածով, բայց ոչ մի անգամ շնորհակալություն չենք հայտնում Աստծուն, ապրում ենք մտածելով, որ մենք ենք ստեղծել այս ամեն ինչը։ Բայց սիրելի քույրեղբայր, մենք բոլորս, երբ որ ընդունեցինք Աստծո խոսքը, երբ որ հասկացանք, որ այս ամեն ինչը ինչ էլ որ մենք ունենք, ուտում ենք, խմում ենք, հագնում ենք և ուրիշ շատ բաներ, ամեն ինչը Աստվածանից է, եթե Աստված չտար, մենք ոչինչ չենք եղնի, մինչև անգամ մեր սրտերը, որն որ աշխատում է ու մեզ հնարավորություն է տալի, որ այսօր մենք գոյատևենք այս ֆիզիկական կյանքի մեջ, սա Աստծո շնորհքն է։
Անհավատ մարդիկ չգիտեն, բայց մենք պետք է գիտենանք ու հասկանանք ու փակտանք աշուն, որ Աստված մեր կյանքի մեջ մի մեծ գործ կատարեց, որը զարմանալիորեն գիտեք, ասի այսպես մտածենք, մենք գիտենք, որ Աստված սիրում է մեզի, բայց երբ որ նայում ենք, որ մեր կյանքի մեջ կան դժվարություններ, ու երբ որ մենք աղոտք ենք անում, մեր աղոտքների մեր ուզած պատասխանը չի եղնում, շատ անգամ կասկածում ենք, ինչպես Մաղաքի մարգարեության մեջ, այնպես էլ մենք էլ կարող ասենք, Տեր, դու ասում ես, որ մեզ սիրում ես, ու դու գիտեք են հայտնի համարը, որովհետև Աստված այնպես սիրեց աշխարը։ Աշխարը այսինքն բոլորին սիրեց աշխարը, ու այդ բոլորի մեջ մենք էլ ենք գտնվում, բայց գիտեք ինչ հրաշք կատարվեց, որ ամեն մեկս մտածելու բան ունենք, ոչ թե դրա համար ուղղակի ինչ-որ ինֆորմացիա կա, որ նոր մենք ունենք այդ ինֆորմացիան, իրականում Աստված սիրեց, դրա համար 2000 տարի առաջ իր որդին ուղարկեց, մենք գիտենք, որ այդ որդու մահը մեզ էլ է վերաբերվում, անձամբ մեզ է վերաբերվում, ինձ համար է Աստված իր որդուն զոհաբերել։ Սա բավական չի, որպեսզի ես կարողանամ դրա մասին մտածեմ ու հասկանամ, թե Աստված ինչքանով է ինձ սիրում։ Նայեք, եթե մի անգամ էլ վերադառնանք Մաղաքիայի մարգարեության մեջ, առաջի գլխի երկրորդ համարի երկրորդ մասում, տեսեք ինչպես է այստեղ ներկայացնում. «Միթե Եսավը եղբայր չէ Հակոբին», ասում է Տերը, «և ես Հակոբին սիրեցի»։ Երկու եղբայր, երկու մեկ ծնողից ծնված երեխաներ, որոնք որ իրանք իրանց կյանքի մեջ ոչ մի բան չէին արել, որպեսզի Աստված ասեր, որ այս սրան սիրեցի, դրա համար սա լավն էր, իսկ սրան սիրեցի, որովհետև սա լավը չէր։ Բայց նաև հետաքրքիր բան է, որ Աստված ցույց է տալի, որ ինքը Եսավին ատեց, իսկ Հակոբին սիրեց։ Տեսեք, նույն այս գաղափարը Հռոմեացուց 9-րդ գլխի 12-13 համարում Պողոս Սարաքյալը ինչպես է ներկայացնում. Римлянам 9 глава 12-13 стихи. «Ոչ թե գործերից, այլ կանչողիցը, ասվեցան նրան, թե մեծը պիտի ծառայե փոքրին, ինչպես գրված է. Հակոբին սիրեցի և Եսավին ատեցի»։ Ոչ թե գործերից, գիտեք, երբ որ մի անգամ մենք տեսնում ենք մարդու անօրեն կյանքը, հասկանում ենք, որ Աստված ոնց պետք է այդ մարդուն սիրի, բայց մենք գիտենք, որ Աստված բոլորին է սիրում, ու Եսավին իրականում որպես անձ չի ատել ոչ մի անգամ, բնականը Եսավի գործերը ատել է, բայց Եսավին չէ։ Գիտեք ինչն է զարմանալու, որ Հակոբին բացեց իր սերը, իսկ Եսավին ոչ։ Նայեք այսօր աշխարհում ինչքան մարդիկ են ապրում, 8 միլիարդ մարդ, վերջի ստատիստիկան այդպես է, մոտ 8 միլիարդ մարդ է ապրում ամբողջ երկրագնդի վրա, քանի հոգուն է բացել Աստված իր սերը։ Մենք լավ գիտենք, որ Աստված բոլորին է սիրում, իր որդին բոլորի համար տվեց, նա չի ջոգում, ինչ որ մեկին ասում է, այ սրան սիրեցի, սրան ատեցի, չէ, բոլորին է սիրեց, ինչպես Հովանու 3:16-ում գրած է, բայց մեզ բացեց, սիրելի քույր եղբայրներ, ինչի համար բացեց, մենք այդքան լավն էինք, մենք ամենախելացի մարդիկ էինք, որ Աստված մեզ բացեց, ուրիշներին չէ, ես համոզված եմ, որ ոչ, սրա պատասխանը ոչ մի անգամ մենք չենք ստանա այս ֆիզիկական կյանքի մեջ, երկնքում կստանանք, եթե դրա կարիքը կա, բայց որ Աստված ինձ սիրեց, ինձ անարժանի սիրեց, ես չեմ կարող ինչ-որ մեկից առավելացնել ինձ, ասելով, որ ես երևի լավն էի, ուրիշներից դամայր սիրեց, ոչ մի դեպքում։ Պողոս Սարաքյալը իր կյանքի մեջ մի հետաքրքիր բան է ասում, Աստված նրան սիրեց ու նրան տվեց այդ հնարավորությունը, որ նա ճանաչի ու ճաշակի Աստծո իսկական սերը, չնայած որ ինքը ժամանակին կարող էր մտածում էր, որ ինքը իրականում աստվածապաշտ մարդ էր, բայց նա եկեղեցին էր հալածում, մարդկանց էր սպանում, ու Աստված կարծես թե պետք է նրան ոչ միայն սիրեր, այլ բռներ ու դժոխք գցեր, որպես պատիժ, որ ինքը այդպեսի վատ բաներ էր անում, բայց նաև Աստված նրան դուրս բերեց այդ վիճակից, նրան ցույց տվեց իրականությունը, նրան Հիսուսին ճանաչել տվեց։ Արեք Պողոսին մի կոմ դնենք ու մեզ նայենք, մեզ Աստված Հիսուսին ճանաչելու հնարավորություն տվեց, տեսեք ինչքան մարդիկ կան, որոնք որ իրենց աստվածապաշտ են համարում, ապրում են, մենք երեք շամշուրդում են, դա գտնվում ենք, մարդիկ ասում են, մենք մոմ ենք վարում, աղոտքներ ենք անում, բայց եթե որ հարցնում ես ովը Հիսուսը, իրանց համար միայն Հիսուսը սրբություն է, եւ վերջ, սրբությունը Աստված,
Verj, ուրիշ ոչ մի իրանց պատկերացման մեջ չկա, Աստված չի բացել շատերին, որ Հիսուսը ոչ միայն սրբություն է, ոչ միայն Աստված է, այլ նաև փրկիչ է, ու այն էլ իմ անձանկասր փրկիչ է։ Մեզ ամենքից բացել է, գիտեք, ու նորից եմ ասում, որ արժանավորության համար, մենք բոլորս էլ կարող ենք մեր կյանքը տեսնելով ասել, որ չէ, ես այդքան արժանի մարդ չէ, որ ինձ Աստված բացաներ, ուզում եմ Պողոս Արաքյալի մտորումները ձեզ ներկայացնել, որպեսզի մեզ հասկանալի դառնա, թե ինչի մենք պետք է ունենանք գոհունակ սիրտ, թեկուզ այն բանի ժամանակ, երբ որ մեր կյանքի մեջ, մեր ֆիզիկական կյանքի մեջ ամեն ինչ չէ, որ լավ է։ Եփեսացուց երկրորդ գլխի նախ առաջի երեք համարներն եմ ուզում ձեզ համար ներկայացնել, որտեղ որ շատ լավ ձևով Պողոս Արաքյալը ներկայացնում է մեր անցյալը, ով էինք մենք։ Եվ եթե որևիցե մեկը ասի, որ ես այդպիսին չէի, ինքը երբեք չի ճանաչել Աստծուն, ու երբեք ինքը չի հասկացել, որ ինքը մեղավոր վիճակում գտնվելով Աստված նրան հրաշքով դուրս է բերել։ Ուրեմն Եփեսացու երկրորդ գլուխ առաջի երեք համարները, մենք շատ ենք կարդացել, ուզում եմ մի անգամ էլ ձեզ հետ այս բանի մասին խոսալ։ Եփեսյանам 2-ի գլավա 1-ի 3-ի խա։ Եվ դուք ասելով մեզ ամենքի համար, որ մեռած էիք հանցանքներում և մեղքերում, որոնցում մի ժամանակ գնում էիք այս աշխարհի սովորության պես, օդի իշխանության իշխանի պես, այսինքն սատանայի, այն հոգու պես, որ հիմա ներգործում է ապասամբության որդիների մեջ, որոնց մեջ մենք ամենքս էլ մի ժամանակ ման էինք գալի մեր մարմնի ցանկություններում, մարմնի և մտքի կամքը կատարելով, և բնությամբ, բարկությամբ որդի էինք, ինչպես ուրիշներն են։ Ծանոթ է այս բանը։ Ինչ գիտեմ, ոնց եք դուք մտածում, բայց ինձ համար ծանոթ է, որովհետև ես երբ որ նայում եմ իմ անցյալը, այն ժամանակ, երբ որ ես Հիսուսին չէի ճանաչում, սա իմ անցյալի պատկերն է։ Ինչպես ուրիշները, նայեք հետաքրքիր կարևոր գաղափարներ, առաջի ինչ որ այստեղ մեզ Աստված բացում է, ժամանակին մենք աշխարհի նման ենք և նրանցից ոչ մի բանով չենք տարբերվում։ Մենք աշխարհին ընդունում ես, թե չէ, ով մարդ կապ չունի, դու ժամանակին հիմի ոնց որ աշխարհը ապրում է, այնպիսին էր, ինչպես որ աշխարհին, ոչ մի բանով չեր տարբերվում։ Բայց նայեք երկրորդ կարևոր բանը, ինչեր որ այստեղ Աստված բացում է, բայց տեսնում ենք, որ մենք դուրս եկանք աշխարհային այդ վիճակիցը, իսկ նրանք դեռ շարունակում են մնալ աշխարհում։ Տարբերությունը զգում եք, մենք աշխարհի նման, այսինքն բոլորս մի տեսակի ենք, մեղավոր ենք և դժոխքի արժանի ենք։ Աստված հրաշքով մեզ դուրս բերեց այդ վիճակից, այսօր մենք հույս ունենք հավիտենական կյանքի, աշխարհը դեռ շարունակում է գնալ դժոխքում։ Տեսեք ինչի ասում, որ հիմա ներգործում է ապստամբության որդիների մեջ, հիմա ներգործում է ապստամբության, ցիկան մարդիկ գտնվում են էլի ապստամբության մեջ, վասլայուտ պրոտիվ բոգը, ապստամված են Աստծո դեմը, և երկրորդը, որոնց մեջ մենք ամենքս էլ մի ժամանակ ման էինք գալիս, այսօր չենք ման գալի, բայց չենք ման գալի, որովհետև ոչ թե դրամը, որ մենք բոլորից ավելի խելացի ենք, այլ Աստծո ողորմություն ենք ստացել, Աստծո շնորհքն այն նվերն է մեզի տարված, որ Աստված հրաշքով, ինչ որ մի պատճառով ինձ և ձեզ ընտրեց, որպեսզի մենք կարողանանք Աստծո ուրախությունը վայելել, ոչ միայն այս կյանքի մեջ, այլ հավիտենականության մեջ։ Եթե ես գիտակցում եմ այս կարևոր գաղափարը, որն որ իմ կյանքի մեջ կա, եթե ես հասկանում եմ, որ դա իմ շնորհքը չի, եթե ես հասկանում եմ, որ դա նրանի չի, որ ես ինչ-որ մի տեղ լավ ավելի հասկացա, քան սա ուրիշները, եթե հասկանում եմ, որ իրականում Աստված է գործել իմ մեջ, պատկերացրեք ինչ վիճակի մեջ պետք է ունեմ սիրտս, ինչքան շնորհակալության վիճակի մեջ պետք է ունեմ, ինչքան պետք է ես պարտամ ասում, ու երբ որ Աստված ասում է, ես սիրել եմ քեզի, դրամը էլ քեզ դուրս եմ բերել այդ վիճակին, ես ոչ մի անգամ որպես հավատացյալ մարդ երբեք չեմ ասի, Տեր, որտեղ ես սիրել, ուր ա քո սերը, իմ կյանքի մեջ դժվարություններ կա, նեղություններ կա, հիվանդություններ կա, փողի պակասություն կա, իմ շուրջը գտնվող մարդիկ ինձ հակառակ են, շատ անգամ վնասներ են տալիս, որտեղ է քո սերը, չես կարող ինձ պաշտպանել, չես կարող տաս այ, քեզ համար մի քանի հազար, ինչա որ ամբողջ երկրագնդի, ամբողջ տիեզերքի փողը, ոսկիները քոնն են, մի քիչ, հավատացեք, որ եթե Աստված այդ մի քիչն է տա, միևնույն է, եթե իմ սրտի մեջ ես չեմ հասկացել իսկականը, որ Հիսուս Քրիստոս ինձ համար մեռել է, ու այդ սերը ինձ բացել է, որպեսզի ես այսօր Հիսուս Քրիստոսի միջոցով հավիտենական կյանք ունենամ,
Քիչ էլ կտա Աստված, շատ է կտա, իմ մեջ, սրտի մեջ է, դժգոհության սիրտը միշտ կմնա։ Տեսեք, երբ որ մենք նայում ենք մեր անցյալը, թե մենք ինչ վիճակի մեջ ենք գտնվում, որ Աստված մեզ բաց արեց ու շարունակում է բացել իր սերը, նայեք, երբ ես Աստված 4-5 գլուխը ինչպես է ներկայացնում Աստված։ Բայց Աստված որ մեծ է ողորմությամբ, իր շատ սերի համար, որ սիրեց մեզ, երբ որ մեռած էինք հանցանքներում, մեզ կենդանի առավ Քրիստոսի հետ, շնորհքով ենք փրկված։ Գիտեք, արեք ես մի բան ասենք, այսօր մարդկային հնարավորությունից վեր է մեռած մարդուն կենդանացնելու, դա հնարավոր չի։ Եթե այդ մարդը կլինիկական մահ չի վերապրել, եթե իսկական մեռել է, որովհետև դուք գիտեք, որ այսօր կան մարդիկ, ովքեր որ կլինիկական մահ են վերապրում ու հետո կենդանանում են, դա մահ չի, դա ուղղակի մահի նման մի բան է, բայց երբ որ մարդը իրականում մահանում է, այդ ձևի դեպք, գիտենք, Հիսուս Քրիստոսը Աստված էլ շատ անգամ մարդկանց հարություն է տվել իր փառքի համար, բայց մարդկային կարողությունից վեր է, որպեսզի մարդը մեռած վիճակից դուրս գա։ Ու երբ որ ես հասկանում եմ, որ ոչ ոք չի կարող մեռելին սաղացնի, ես որ մեռած էի հանցանքներում և մեղքերում, ոնց կարող ես ինքս ինձ սաղացնեի, ոնց կարող ես կենդանանայի, ինչպես շատերն են ասում, ես իմ խելքով արեցի այդ բանը, ես որ չուզենայի, որ չգայի Աստծոդ, ու նա չապաշխարեի, Աստված կընդուներ ինձ, թե չէ։ Մենք պետք է գիտենանք մի կարևոր բան, այս 4-5 համարների մեջ բանալի խոսքը, ключевое слово, բայց Աստված է։ Երբ որ մենք մեռած ենք, Աստված ինքը մեզ կենդանացրեց, և այդ կենդանությունը ոչ թե մեր արժանավորության համեմատ է, հիշենք Հակոբին ու Եսավին, երկուսն էլ նոր ծնված երեխաներ, դեր ավելի կասեմ, նրանք դեր իր մոր արգանդում գտնվելով, Աստված արդեն ընտրել էր Հակոբին ու Եսավին, իրենց հեռացրել էր։ Ինչ էին արել այդ չծնված երեխաները, հղացած երեխաները իրենց մոր անգադի մեջ, որ Աստված Հակոբին սիրեց ու Եսավին ատեց։ Ոչի բան։ Ուղղակի Աստված մեզ այդ օրինակով ցույց է տալիս, որ մեր կյանքի մեջ, եթե մենք այսօր Աստվածանից շնորհք ենք ստացել, նվեր ենք ստացել հավիտենական կյանքին, դա մեր շնորհքը չի, դա մեզանից չի, մեր առած գործողությունների չի, որպեսզի շատ մարդիկ այսօր ասում են, երևի լավն էի ես, երևի շատ լավ բարություն էի արել, դրա համար Աստված ինձ բաց արեց, ոչ մի դեպքում։ Աստված իր մեծ ողորմության համեմատ, սիրելի քույր եղբայր, եթե դու հասկանում ես այդ բանը, եթե դու գիտակցում ես, թե ինչքանով ողորմած է Աստված իմ ու քու հանդեպ, որ մեզ հնարավորություն տվեց բացելու այն, ինչ որ աշխարհի մեծամասնության համար ծածկված է, մի բան կա մեր, իմ սրտի մեջ պետք է շնորհակալություն հոգի ունենի, այնպիսի մի շնորհակալություն հոգի, որ ամենադժվար ժամանակ էլ ես կարողանամ փառք տալ Աստծուն։ Գիտեք, բոլորս էլ լավ գիտենք, որ դժվարությունները, ինչքան էլ մարդը հավատքի մեջ ուժեղ եղնի, դժվարությունները միշտ թուլացնում է մարդու հավատքը, դժվարացնում է մարդու հավատքը, դժվարությունները, երբ որ դու ցավի մեջ ես գտնվում, թող չխապես դու քեզի, որ ես այնքան ուժեղ ցավի մեջ կարող եմ շարունակել ասում փառավորել այնպես, ինչպես որ առողջ ժամանակ եմ անում, բնական է մենք մարդ ենք, մենք երբ որ ցավ ենք զգում, մենք կարող ենք այդ վիճակի մեջ գտնվելով մի քիչ տարօրինակ բաներ անել, բայց Աստված գիտեք ամեն անգամ մեզ հիշեցնում է ու մխիտարում է, հնարավորություն է տալի հասկանալու, որ երբ որ Աստված մի բան արեց մեր կյանքի մեջ, ամենամեծը, ամենաթանգը զոհաբերեց, որն որ մեզանից ոչ մեկը չէին անի այդ բանը, բայց Աստված արեց իր թշնամիների համար, նայեք մի հատ հետաքրքիր ու շատ մխիտարական խոսք է, որն որ մեզ հնարավորություն է տալի այդ խոսքերով մխիտարվելով, հնարավորություն ունենք ապրելու ես կյանքի մեջ գիտենալով, որ այո, մենք չենք ապրում շատ մարդկանց նման, որոնք որ շատ ունեն, մեզանից շատերը կան, որոնք որ այսօր ծայրահեղ դժվարության մեջ են գտնում, օրական հացի վրա են, մեզանից շատերը կան, որոնք որ ծանր վիճակի մեջ են գտնում, դժբախտություն կա ընտանիքի մեջ, դժբախտություն կա մարդու անձի, ֆիզիկական անձի մեջ, երբ որ ինքը ցավերով տարապում է, այս ամեն ինչը կարող է լինի, ու սա չի բացառում նաև հավատացյալի համար, հավատացյալը չի ապահովագրված ոչ հիվանդությունով,
ոչ էլ մահով, բոլորս էլ կհիվանդանանք էլ կմեռնանք էլ, բոլորս էլ կարող է պատահել ունենանք դժվարություններ, շատերս կարող է պատահել դժվարություններ, բայց տեսեք Աստված ինչպես է մխիտարում հավատացյալ մարդուն. Հրոմեացուց 8-րդ գլխի մեջ 31-32 համարներ այսպես է ներկայացնում մեզի. Ռիմլյանում 8-ը գլավա 31-34 ստիխի. Ապա ինչ ասենք այս բաների համար, եթե Աստված մեր կողմն է, ով է մեզ հակարակը, որ իր որդին էլ չխնայեց, այլ մեր ամենի համար մատնեց նրան, էլ ինչպես նրա հետ ամեն բան չի շնորի մեզի. Պատկերացրեք, երբ որ մարդը սկսում է մտածել, հա Աստված այսքան բաներ արեց, Աստված 2000 տարի առաջ Հիսուս Քրիստոսին ուղարկեց այս երկրագնդի վրա, շատ դժվար վիճակի մեջ ապրելով, վերջի վերջով խայտարակ մահով մեռավ, որի մահը հիշում ենք մենք այսօր. Հետո մենք տեսնում ենք Աստծո գործողությունը այսօր աշխարհի մեջ. Շատ անգամ մարդիկ ասում են, ինչ անարդարություն է, մեկին շատ է տրված, մյուսին ընդհանրապես չի տրված, մեկը առողջ է, չնայած որ անօրեն կյանքով է ապրում, մյուսը բարեպաշտ կյանքով է ապրում, հիվանդ է. Եվ այդ մտորումի ժամանակ եկեք հիշենք մի շատ կարևոր բան. Պատկերացրեք, որ Աստված ամենաթանգը տվեց մեզ, որպեսզի մեզ ազատի դժոխքից. Եթե Աստված այդ ամենը տվեց, այն մնացածը չի տա մեզի, ոնց եք կարծում, չի տա այն մնացածը, ու գիտեք այստեղ արդեն մարդկային մեղավոր բնության վիճակից է կախված, թե ինքը ինչքանով կարող է հասկանալ, այդ մնացածը ինչ չափով պետք է չափի, տասնյակներով, հարյուրներով, հազարներով, միլիոններով, թե ինչով. Եթե իրականում մարդը իսկական հավատք չունի, նորից եմ ասում, 10-ը կտաս 100-ը կուզի, 100-ը կտաս 1000-ը կուզի, 1000-ը կտաս միլիոն կուզի, միլիոն կտաս, չի բավարարվի, կասի միլիարդ եմ ուզում. Ու այդպես ես կարող եմ ինքան առաջ գնալ, որ մարդիկ կարող են մտածեն, ոնց կարող է պատահի, այսօր շատերը կարող են մարդկանց ասել, այս մարդիկ ինչ աչկածակ մարդիկ են, միլիարդներ ունեն, բայց էլի շարունակում են աշխատել ու իրաց միլիարդների վրա միլիարդ ավելացնել. Հավատացեք, սիրելի քուր եղբայրներ, եթե մենք աստվածապաշտություն չունենք, իսկական աստվածապաշտություն չունենք, մենք էլ լինենք այդ մարդկանց տեղը, մենք էլ կրտնաջանք աշխատենք, որ միլիարդների վրա միլիարդ են. Բայց երբ որ մենք իրականում աստվածապաշտություն ունենք, մենք չենք նայի մեր շուրջը գտնվող մարդկանց վիճակի մասին, թե ինչ վիճակի մեջ են գտնվում, մենք կբավարարվենք այն քչով էլ մինչև անգամ, ինչ որ Աստված տվել է, որովհետև Աստված տալով մեզ ֆիզիկական քիչը, մեզ տվել է ամենամեծը, որ ցավոք սրտին շատ միլիարդատերերին չի տրված. Դրա համար էլ Տերը թող բոլորիս օրհնի, թող մեզ ուշ կարողություն տա, որ մենք գիտակցենք, որ այսօր առանձնապես, երբ որ մենք հիշելու ենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի մահը առանձնահատուկ ձևով, մենք հիշենք, որ Աստված տվել է ամենաշատը, ամենաշատը տվել է մեզ, երբ որ մենք հանցանքներում և մեղքերում մեռած, մեզ Աստված կենթանացրեց ու մեզ տվեց այն ուրախությունը, որ հավիտենական կյանքի հետ է կախված։ Տերը բոլորիս օրհնի, թող միշտ պարավորվի հիմա և հավիտյանս հավիտենից։